Իրոգացալ թարագիստրացիա խաշուրիս իմ սկոլեպշից արի շասածլեբելի ռոմլեպսած ռիաբիլիտացիա ուտարդեպետ դա դրոյեբիտ դակետելի ամի շասախեպ մունցիպալիտետի սագանմանացլեբուրոլ ռեսուրս ծենտրես խանձղանել մայի Հագիստրացիս պիրոյելի հետապի էկսի մարդի դանդայից գոդա ոցի մարդիս չատուլիտ կագրծել տեպա։ Հասակ ուրոլիա չայիրից խեպի են մատույս սասուրվել սկոլաշի, դա թու ամսկոլաս գանեկութնեպա իսկոլար ումելց ռիաբիլիտացիս գամով, սխո ադմիսացուր շենուբաշի ախործիել էպ սասալու պրոցես, բյոր կլասել էպ սմոյմ սախուրեպա տրանսպորտիտ ուզունուկ ոպիս պրոգրամիս պարգլեպշի մոյմ սախուրեպա շեսաբամիսի տրանսպորտի դա կադահատգիլ էպիս պրոբլեմա նամբյոտ արշեիք մեպա։ Դար աղզ գանսակ ուտրեպուլից էսի ամի մարդուլևիտ արգոքրս։